1880-ական թվականներին, բայց օր ու ժամ հայտնի չէ։ Շիրակի մարզի Արևիկ գյուղի հիմնադիրներից մեկի, Սեղբոս Պապիտանը արտահերջողով է եղել։ Իսպէս է սկսում իր պատմությունը Ֆենիաս Սեղբեյանը։ Քննարկման թեման միևնույն երազն է եղել, որը տեսել են տարբեր տարիքի ու սեռի արևիկցիները։ Երազը նախազգուշական է եղել։ Հայտնել է, որ գյուղում թաղված սուրբ մասունք կա, հարկավոր է գտնել ու պատշաճ տեսքի բերել տարածքը։ Հավաքվել են մեrcտուն, ըը այնպես խելացի հարկangk բայելող տղամարդիկ որոշել են որ եթե երկու հոգի տարբեր օրեր տեսեն բերեն երկուսին էլ առանձին-առանձին մատնացույցանելքան թե որտեղ են տեսել էլի որտեղ պետք է փորեն եկելն են երկուսն իրարից անտեղյակ ցույց են տվել այս մասը այստեղ այս մասն է ցույց տվել համոզվելով որ ճիշտ տեղ են տրված տղամարդիկ սկսել են փորել այդ հատվածը Որոշակի դժվարություններից հետո մարտիկ կտել են այս խաչը, որը պահանվում է հատուկ դուբի մեջ։ Այնուհետև կտել են Սուրբ Հակոբի շիրիմը։ Ու դրանից հետո արդեն սրբապտեգի առանձացրել են հենց ինքն Պապը։ Այս պատրեշալը իրանց տան Պապի հետ է, ասենք, իմիսրանց Պապի հետ։ Այդ պատրեշալն էscan տեղը հարմար է ու սրբապտեգի են դարձրել։ Չնայած այրահեղ անմախի տարիճակում է գտնվում մատուրը, բայց միշտ էլ հետաքրքրության առնսկում է եղել։ Բազմաթիվ ուխտավորներ են գալիս այստեղ իրենց մոմը վառելու ու սրբին խնդրելու որ բարեխոսի իրենց ու կատարի նվիրական ցանկությունները։ Չխոսող 10 տարեգամ, չխոսող տղան, որ վախից չեր խոսել, ոչ թե բնական խոսել է։ Ինչոր վախից ཐոլացածը բերել են այստեղ առողջ քայլելով գնացել է։ Հրաշքներ շատ շատ են եղել։ Շատ Հัลվելու յեզրին գտնվող մատուրի հետակա ճակատագրով քիստ մտահոգվենյասեգպիանը հույսը չի կորցնում որ միօր կյուղով կհամախմբեն ու սերپا տեղին կվերանորոգեն Բաղձալի Այդորվան հասնելու միակ միջոցը դիտին համարում է սրբի զորությամբ իրար撒տարելով սկսել գործը